Բարեկալուս Սիվիլներ, տաղավարում հյուրընկալել եմ էներգետիկ հարցերով ՄԱԿ-ի ազգային փորձագետ Արամ Արժենյանին, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Արժենյան, մի քանի խնդիրների մասին ենք զրուցելու, իհարկե էներգետիկ ոլորտի վերաբերյալ, բայց սկսենք ամենավերջինից եւ ամենաթարմից, խոսքը ուրեմն Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի բաժնեմասի 15%-ը պետության անցնելուց հետո վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ ոչ միայն վարչապետ Նիկոլ Փաշինյանը, նաեւ Գեոպրոմայնինգի ղեկավար Տրոցենկոն հայտարարեցին այն մասին, որը ստացել էր ուրեմն վերջին ստացել էր Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի բաժնեմասերի 60%-ը եւ 15%-ը փոխանցել պետությանը, հայտարարեցին նրա մասին, որ Հայաստանում հնարավոր է կառուցեն նոր ատոմակայան, խոսքը իրենց ասելով այս մեծ ատոմակայանի մասին չէ, այլ ավելի փոքր, որը ուրեմն կարող է ապահովել Զանգեզուրում կամ Սյունիքում ստեղծվող նոր պղնձաձուլարանի էներգետիկ կարիքները, բայց ընդհանրապես Հայաստանում նաև կառավարությունը հայտարարում է նրա մասին, որ գնում են նոր ատոմակայանի կառուցման ուրեմն ճանապարհով, այսինքն դա է նրանց նպատակը ստեղծել նոր ատոմակայան։ Խնդրեմ ձեր մեկնաբանությունը այս հարցի վերաբերյալ, ինչի, որովհետև մի կողմից հայտարարվում է նոր ատոմակայանի կառուցման մասին, մյուս կողմից խոսվում է գործողի մինչև 2036 թվականը կյանքի երկարաձգման մասին, ու ճիշտն ասած պետք է նաև դիտարկել կառավարության ծրագրում այս գոնե առաջիկա 5-ամյակի տեսանկյունից նոր ատոմակայանի կառուցման մասին խոսք կա թե չէ, խնդրեմ։ Հարցը շատ հետաքրքիր է, եթե թույլ տաք սկսեմ ոչ էներգետիկ բնույթի մի պնդումից կամ դիտարկումից, կարծում եմ, որ այս քայլով Հայաստանում իրապես սկսվում է հեղափոխության շրջանը, պղնձամոլիբդենային կոմբինատի ընդհանրապես լեռնա բեռող արդյունաբերության վրա քիչ թե շատ հավասարակշռության եւ սպրավիդլիվոստի ոնց կլներ արդարության հաստատումը կարծում եմ առաջին իսկապես հեղափոխական քայլն է այլ բան թե այս գործընթացից հետո կառավարությունը ինչպես իրեն կդրսևորի պղնձամոլիբդենային կոմբինատի շահագործման հետագա հեռանկարների երաշխավորման արդյունավետության բարձրացման ուղղությամբ, բայց սա կարծում եմ հետաքրքիր եւ ողջունելի ուրեմն գործընթաց է։ Ինչ վերաբերվում է պարոն Պրոցենկոյի հայտարարությանը, որ պատրաստ են նաեւ դիտարկել նոր ատոմակայանի ծրագիրը, ապա այդ հայտարարությունը պետք է դիտարկել հետեւյալ ռազմավարության մեջ, ակնհայտ է, որ Հայաստանի ապագան կապված է որոշակի նոր արդյունաբերական զարգացման հետ, դրա մասին խոսում է ոչ միայն պարոն Պրոցենկոն, դրա մասին խոսում են նաև Հայաստանի իշխանությունները, մասնավորապես օրերս լսեցի մեր բարձր տեխնոլոգիայի նախարարի հարցազրույցը, ինքը հիմքում դնում է նոր արդյունաբերականացման գործընթացի սկիզբը Հայաստանում, ինչը կպահանջի բնականաբար հուսալի եւ հասանելի էլեկտրամատակարարում։ Այս առումով նոր ատոմակայանի դերակատարումը դժվար է գերագնահատել։ Ինչ վերաբերվում է ձեր նշած հարցին կապված ժամկետների հետ եւ եղող ատոմակայան եւ ընդհանրապես հարցերի այդ ցիկլի հետ, ապա նշեմ հետեւյալը. ատոմակայան ունենալը դա ոչ մեր կամահաճույքն է, ոչ պարոն Պրոցենկոյի կան այլոց ցանկություն, այլ Հայաստանի ռազմավարական փաստաթղթերի պահանջը, պաշտոնական դիրքորոշումը։ Մենք ունենք այսպես կոչված էներգետիկ զարգացման ռազմավարական փաստաթուղթ, ուր նշվում են 4 հիմնասյուներ, ահա հիմնասյուներից մեկը հետևյալն է. Հայաստանում անընդհատ պետք է զարգանա ատոմային էներգետիկան։ Դա նշանակում է եղող ատոմակայանի հուսալի շահագործում, այնուհետև շահագործման ժամկետների ավարտից հետո շահագործումից դուրս բերում, այն ժամանակ, երբ որ շահագործման պատրաստ կլինի նոր ատոմակայանը։ Կարճ ասած, այդ դրույթը Հայաստանում ատոմային գեներացիայի անընդհատության պահանջի սկզբունքն է։ Ինչպես գիտեք, ներկայումս մենք անցնում ենք աշխատող երկրորդ բլոկի մոդեռնիզացիոն աշխատանքների փուլը,
պետք է ասեմ, որ հաջողությամբ կարծես թե ավարտվում են այդ աշխատանքները, կատարվեց երկրորդ բլոկի Իրանի թրծում, ինչը հնարավորություն է ընձեռում ամենայն հավանականությամբ դա օրերս կհաստատվի նաև պաշտոնապես, որ Մեծամորի երկրորդ բլոկը հուսալի կշահագործվի մինչև 26 թվականը։ Որոշակի աշխատանքային ցիկլի կատարելուց հետո հնարավոր է նաև եւս 10 տարի հետաձգել երկրորդ բլոկի շահագործումը մինչև 2036 թվական։ Սա ունիկալ երևույթ չէ, ատոմային էներգետիկայում նմանատիպ պրոցեսով անցել են օրինակ Ռուսաստանում Նովովորոնեժան ատոմակայանը կամ ռուսական Կոլայի թերակղզում գտնվող Կոլայի ատոմակայանը, ընդ որում Կոլայի ատոմակայանը, այսպես ասած, մեր Մեծամորի կրկնյակն է եւ մենք հետեւողականորեն կարծես թե կրկնում ենք Կոլայի ատոմակայանի զարգացման փուլերը, իրանք Իրանի թրծումը իրանց աշխատող ռեակտորների կատարեցին 17-18 թվականներին եւ հիմա գտնվում են նոր շահագործման ժամկետի երկարացման փուլում։ Այսինքն այն աշխատանքների, որոնք մենք հիմա ավարտեցինք։ Այսպիսով կարծես թե մեծ է հավանականությունը, որ մենք ունենանք աշխատող ատոմակայան մինչև 26 թվական եւ շոշափելի է հավանականությունը, որ այդ ռեակտոր այդ բլոկի շահագործումը հնարավոր լինի երկարացնել եւս 10 տարի մինչև 36 թվական։ Բայց վաղ թե ուշ Հայաստանը կանգնելու է այդ երկրորդ բլոկի շահագործից հանելու խնդրին։ Կարծում եւ եթե հաշվի առնենք, որ նոր ատոմակայանի կառուցումը, միայն կառուցման փուլը տևում է 6-7 տարի եւ եւս 1-2 տարի տևում են նախապատրաստական աշխատանքները, ապա այս ամբողջ ցիկլը կարող են գնահատել մոտ 10 տարի, դա նշանակում է, որ Հայաստանը արդեն այս եթե ոչ այս տարի, ապա մյուս տարվանից պետք է սկսի մտածել այդ նոր ատոմակայանի ցիկլի մասին, մասնավորապես գտնի մի շարք հարցերի պատասխանը։ Օրինակ, նոր ատոմակայան Հայաստանում կառուցել Մեծամոր հարթակի հիման վրա, թե Հայաստանում փնտրել այլ հարթակներ։ Անձամբ ես հակված եմ Մեծամորի հարթակի վրա, բայց դա այլ խնդիր։ Երկրորդը, ինչպիսին պետք է լինի նոր ատոմակայանի տիպային, այսպես ասած, պարամետրերը, տեղակայված հզորությունը, ինչպիսին պետք է լինի ռեակտորների տեխնոլոգիան եւ ելի մի շարք հարցեր, որոնց պատասխանները պետք է գտնվեն առաջիկա 1-2 տարվա ընթացքում, որից հետո ձեռնամուխ լինել նոր ատոմակայանի շինարարությանը եւ 2035 թվականին պատրաստ լինել ունենալ շահագործմանը պատրաստ նոր ատոմակայան։ Իսկ այդ փնտրտուքը կա, այդ հարցերի փնտրտուքը Հայաստանում պատասխանների, այդ հարցերի պատասխանների փնտրտուքը կա Հայաստանում, ինչպիսի ատոմակայան ունենալ, վաղ թե ուշ այդ որոշումը պետք է կայացվի, ինչպես ասում եք, որտեղ լինի այդ ատոմակայանը, ինչ հզորությամբ, որովհետև մի ժամանակ հայտարարվում էր, որ պետք է ունենալ մոդուլային ատոմակայան, չգիտեմ, ավելի փոքր հզորությամբ, հետո հայտարարվեց, որ չէ, ամեն դեպքում պետք է մեծ ունենալ կամ S տիպի ունենալ եւ այլ։ Դուք ոլորտի փորձագետ եք, կառավարությունից ձեզ հարցեր ուղղում են այդ ուղղությամբ, թե չէ։ Ուրախ եմ, որ այդ հայցը բարձրացրեցիք, կարճ պատասխանը կարծում եմ, որ ոչ, այդպիսի աշխատանքներ դեռ չեն սկսվել Հայաստանում եւ դա շատ վատ է։ Առանձին մասնագիտական խմբեր, առանձին կառույցներ, որոշ ոչ համակարգված աշխատանքներ այդ ուղղությամբ տանում են, բայց խոսել, որ մեկնարկել է համակարգված աշխատանք, ցավոք սրտի չենք կարող եւ այստեղ Հայաստանը կորցնելու ժամանակ չունի։ Առանց այդ էլ մեր անցած տարիների փորձը վկայում են, որ մենք այստեղ գտնվում ենք ոչ այնքան պարտաճանաչ եւ աշխատանքների կազմակերպման ժամանակացույցի, նրանց իրականացման կարգապահության առումով ունենք լուրջ թերացումներ։ Սա բացարձակորեն անընդունելի է ատոմային էներգետիկայի նման պատասխանատու տեխնոլոգիական ոլորտի։ Տեսեք, ամեն դեպքում, բայց կառավարությունը հայտարարում է նրա մասին, որ մեր նպատակն է ունենալ նոր ատոմակայան։ Կառավարության ծրագրում, որովհետև դուք ասացիք,
մյուս տարվանից գոնե պետք է սկսվեն հստակ գործողությունները նոր ատոմակայանի կառուցման ուղղությամբ նախագծման, չգիտեմ, նախապատրաստական եւ այլ ներդրումների ներգրավման եւ շատ հարցեր կան, որտեղ խոսքը 3-ից մինչեւ 5 միլիարդ դոլար ներդրման մասին է, որը Հայաստանի բյուջեի համար բավական մեծ գումար է եւ հնայի տեսանկյունից բավական մեծ գումար է։ Հայաստանի կառավարության ծրագիրը առաջիկա 5 տարիների ընթացքում նման աշխատանքներ իրականացնելու ուրեմն նպատակներ կամ չգիտեմ նախագծեր ունի թե չունի նման ծրագիր ներդրված է Հայաստանի կառավարության այս նոր ատոմակայան ունենալու մասին խոսվել է ամենաբարձր մակարդակով մասնավորապես մեր վարչապետի եւ Ռուսաստանի նախագահի միջև հանդիպման ժամանակ մինչ այդ երկու անգամ հարցը բարձրացվել է փոխվարչապետերի մակարդակով իմ նշած ռազմավարական փաստաթուղթը Հայաստանի էներգետիկայի զարգացման այդ իր 4 հիմնասյուներով ուժի մեջ է եւ ներկայումս գործում է, սակայն ձեր հարցին ճշգրիտ պատասխանը կառավարության անմիջական ծրագրերում նոր ատոմակայանի կառուցման մասին ուղիղ դրույթ չկա։ Այնտեղ խոսվում է եղող ատոմակայանի մոդեռնիզացիոն աշխատանքների մասին։ Կարծում եմ, որ 22 կամ 23 թվականներին կառավարության ծրագրերում պետք է հայտնվի նոր ատոմակայանի, այո, իհարկե, եւ 21 թվականի այս մնացած ամիսները եւ հատկապես 22 թվականը Հայաստանը իրավունք չունի մսխել եւ չձեռնարկել նախնական աշխատանքները։ Հետաքրքիր է, որ տեսեք, ուրեմն խոսում են նրա մասին, որ պետք է նոր ատոմակայան, փորձագետները եւ կարծում եմ կառավարությունում է եւս հասկանում են, որ 2036 թվականը դա մաքսիմալ ուրեմն ժամկետն է, որտեղ արդեն պետք է սկսի գործել նոր ատոմակայանը, հայտարարվում է դրա մասին, հասկանում եմ, որ չգիտեմ 10 տարի պետք է այդ ամեն ինչ իրականացնելու համար, բայց գործողությունների ծրագրերում, որը նաև հաշվետվողականություն է իրենցից պահանջում, որ ասեն այ 2023 թվականին ասել եք, որ պետք է սկսեք կառուցել կամ չգիտեմ նախագծել, ուր է, դա չի ներառված։ Այո, դա լուրջ բաց թողում եմ, կարծում եմ նաև կապված է այս էներգետիկ ոլորտում որոշակի ստրուկտուրալ, այսպես կոչված բարեփոխումների հետ, ընդհանրապես կարծում եմ, որ Հայաստանում այնքան էլ մտածված եւ համարժեք չէր որոշումը փակել էներգետիկայի նախարարությունը, բայց դա արդեն, այսպես ասած, իրողություն է, որի հետ պետք է գործ ունենանք։ Բոլոր դեպքերում կարծում եմ Հայաստանի համար հրամայական է ունենալ կայուն աշխատող մի խումբ փոխվարչապետի ուրեմն մակարդակի ներքո, որը պետք է զբաղվի բացառապես ատոմային էներգետիկայի հարցերով եւ զերծ պահվի որևիցե քաղաքական եւ աշխարհաքաղաքական ներազդումներից, որպիսի երաշխավորի առաջիկա 10-12 տարիներին անընդմեջ շվեյցարական ժամացույցի ճշգրտությամբ աշխատող մեխանիզմի վարքագիծ, որպիսի մենք այլևս այսպիսի ուշացումներ չունենանք մեր։ Տարիներ շարունակ որպես այլընտրանք Հայաստանի համար էներգետիկ ոլորտում ասում էին, որ չեմ կանաչ էներգիայի զարգացումը Հայաստանում, հա, կլինի ուրեմն հիդրոէլեկտրոկայանները, կլինի հողմային էլեկտրակայանները կամ արևային կայանները եւ այլը, բայց Եվրոպայում ճգնաժամը, էներգետիկ ճգնաժամը խոսում է նաև նրա մասին, հիմա բարձրաձայնում են այդ խնդիրը, որ սա կանաչ էներգիայի զարգացման նաև հետևանք է ինչ-որ առումով, որովհետև ներդրումներ չեն կատարվել էներգետիկայի այլ ոլորտներում։ Ինչ կարող եք ասել, կանաչ էներգիան Հայաստանի համար կարող է լինել կայուն էներգիա, ուրեմն Հայաստանը կարող է հույսը դնել կանաչ էներգիայի վրա
եւ չմտածել ատոմային էլեկտրակայանի զարգացման, ատոմային էներգետիկայի զարգացման մասին։ Եթե թույլ տաք, պարոն Մուղդիսյան, այստեղ տերմինների մի փոքր անդրադառնամ, ես կգերադասեի անվանել դա վերականգնող էներգետիկա, որտեղ կանաչության, այսպես ասած, աշանի հարցը դա մի առանձին թեմա է, շատ հետաքրքիր։ Ինքս տասնամյակներ եղել եմ վերականգնվող էներգետիկայի փորձագետ, Միացյալ Նահանգներում աշխատել եմ այդ ուղղությամբ եւ շատ հստակ պատկերացնում եմ այն լուրջ եւ շատ ուրույն դերը, որը կարող է խաղալ վերականգնվող էներգետիկան երկրի զարգացման համար, բայց անգամ դեռ վաղ 90-ականներին Միացյալ Նահանգներում ես շատ զարմանքով այն ժամանակ տեսնում էի, որ մասնագիտական շրջանակներում երբևիցե նրանք չեն օգտագործում վերականգնվող էներգետիկայի մասին խոսելուց այլընտրանքային էներգետիկա հասկացողությունը, անգլերեն լեզվամտածողությունում եւ լեզվակիրառությունում այդպիսի տերմին ուղղակի գոյություն չունի եւ Իսկ դա ինչ-որ բանի այլընտրանք չի, դա ուղղակի ճյուղ է, որ ուզում են զարգացնել։ Ցավոք սրտի ռուսական լեզվամտածողությունը, որից հայլվեց նաև հայկական լեզվամտածողությունը այդ տարիներին, շատ ակտիվ օգտագործում էր այլընտրանքային էներգետիկա հասկացողությունը եւ ոչ մասնագետների մոտ տպավորություն էր ստեղծվում, որ այդ տիպի էներգետիկան իսկապես կարող է այլընտրանք հանդիսանալ բազային էներգետիկայի նկատմամբ, այնուհետև այդ ուրեմն այդ ընկալումները ձևավորեցին չափազանցված սպասումներ, ինչը տեղափոխվեց քաղաքականություն եւ աշխարհաքաղաքականություն եւ բերեց այսօրվա իրավիճակի օրինակ Եվրոպայում կամ ԱՄՆ-հարավում կամ Բրազիլիայում եւ այլուր։ Վերականգնվող էներգետիկան շատ հետաքրքիր, շատ կարևոր ոլորտ է, ունի կիրառման եւ վավերության իր ուրույն դաշտը, սակայն երբևիցե չի հավակնել եւ չի կարող հավակնել դառնալ այլընտրանք բազային էներգետիկայի համար։ Բազային էներգետիկա ասելով հասկանում ենք այն էներգետիկան, որը կարող է երաշխավորել իր հզորությունը տարին 365 օր եւ օրը 24 ժամ։ Այդպիսի ունակություն չունեն ոչ հողմաէներգետիկան, ոչ արեգակնային էներգետիկան, ոչ փոքր հեկերը, այդպիսի ունակություն ունի իդեպ միայն, եթե վերականգնվող էներգետիկայից խոսենք, միայն գեոթերմալ էներգետիկան, ցավոք սրտի Հայաստանը կարծես թե չունի ակնհայտ այդպիսի դա երկրաջերմային էներգետիկան է, որը օգտագործում է երկրի ընդերքի բարձր ջերմությունը էլեկտրական էներգիայի ստանալու համար, ինչը օրինակ շատ տարածված է Իսլանդիայում կամ ենթադրենք Ռուսաստանում կամ Չատկայում, ուր կան այդպիսի գեյզերային դաշտեր, հրաբխային ակտիվ վայրեր։ Կարճ ասած այդ առումով վերականգնվող էներգետիկան չի կարող հանդիսանալ այլընտրանք եւ որևիցե երկիր իր հույսը չի կարող դնել միայն վերականգնվող էներգետիկայի վրա, առավել եւս անվանելով այն կանաչ էներգետիկա եւ Գերմանիայի, Նիդերլանդների, Մեծ Բրիտանիայի, Միացյալ Նահանգների այսօրվա իրավիճակը դրա վառ ապացույցն է։ Երբ խոսում ենք էներգետիկայի մասին Հայաստանի, չեն կարող շրջանցել գազի թեման, որովհետև բավական մեծ կարևորություն ունի եւ հենց գեներացիայի տեսանկյունից Հայաստանում, ինչպես նաեւ ընդհանրապես էներգետիկ ոլորտում գիտենք ինչ է կատարվում, հիմա տեսնում ենք ինչ է կատարվում գազի շուկայում, միջազգային գազի շուկայում, հատկապես Եվրոպայում, հասնում է եղավ մի պահ, որ հասավ գազի գինը մոտավորապես $2000 1000 խորանարդ մետրի դիմաց եւ այդ ֆոնին նաեւ սկսվեցին տեղի ունեցավ այցը Հայաստան, Ռուսաստանի գազային գիգանտի, տվյալ դեպքում Գազպրոմի ղեկավար Միլլերի այց Հայաստան եւ քննարկումներ կառավարությունում։ Իհարկե մենք տեղեկություն չունենք հստակ ինչ են քննարկել, որովհետեւ կառավարության մամուլի ուրեմն հաղորդագրության մեջ եւս չկա այն մասին խոսք թե արդյոք քննարկել են գազի գնի բարձրացումը թե ոչ, բայց ազգային ժողովում հարցի պատասխանի ժամանակ դրա մասին խոսվեց, որ այդ թեման այլևս օրակարգում է։ Ըստ այդմ, հաշվի առնելով միջազգային շուկայում գազի գնի բարձրացումները, նման թռիչքային աճը,
Սա ինչ հետևանքներ կարող է ունենալ Հայաստանի համար եւ կարող ենք մենք ակնկալել կամ սպասել, որ առաջիկայում գազի գինը սահմանին, հայ-վրացական սահմանին կարող է փոխվել։ Ըստ էության իրականությունը մեզ ցույց է տալիս մի շատ ակնառու դաս էներգետիկայի աշխարհաքաղաքականության, այսպես ասած, համատեղ դաշտի ընկալման առումներով։ Վերջին տասնամյակների գազային ինտրիգը ողջ աշխարհում եւ մեր տարածաշրջանում, այսպես ասած, կարճաժամկետ սպոտային գների եւ երկարաժամկետ կոնտրակտային գների աշխարհաքաղաքականության մրցակցություն էր։ Օրինակ, Ռուսաստանը գերադասում էր իր գազը վաճառել երկարաժամկետ կոնտրակտային գներով, իսկ սպառող երկրները որաբար ասում են, որ ոչ սպոտային գների շուկան ինչ կորոշի այդ պահին։ Շուկան ինչ կորոշի, այն էլ ձեռնտու է եւ կարծես թե այս վերջի ամսվա, որի դեպ նորություն չէր, այսպես իրավիճակները նորից են եղել գազի շուկաներում, ցույց է տալիս, որ երկարաժամկետ կտրվածքով, երկարաժամկետ կոնտրակտային գների առումով իրավիճակը ձեռնտու է թե սպառող երկրի համար, թե մատակարարի։ Կանխատեսելի է, որովհետև ավելի կանխատեսելի է, ավելի հանդարտ իրավիճակ է ստեղծում ընդհանրապես տնտեսական ոլորտի զարգացման համար, կարճ ասած առավելությունները ակնհայտ են։ Բայց ամբողջ ինտրիգը կայանում է նրանում, որ մատակարար երկրները եւ Ռուսաստանը այստեղ բոլորովին միակը չէ, հակված են իրենց այդ երկարատև կոնտրակտային գները, գնագոյացում ավելի ճիշտ, եւ գազամատակարարումը դիտարկել ոչ միայն որպես զուտ տնտեսական գործիք, այլ նաեւ աշխարհաքաղաքական գործիք, այսպես ասած փափուկ կերպով պարտադրելով այս կամ այն աշխարհաքաղաքական զարգացումները։ Սա է իրողությունը եւ դա պետք է հաշվի առնել, գնահատել իրավիճակը եւ կայացնել ճիշտ որոշումներ։ Կարծում եմ, որ օրինակ եթե խոսենք Գերմանիա-Ռուսաստան հարաբերությունների մասին էներգետիկ ոլորտում, ժամանակին Գերմանիայում որդեգված այսպես կոչված U-turn-ը կամ շրջադարձը, էներգետիկ շրջադարձի քաղաքականությունը, երբ որ նրանք հրաժարվեցին ատոմային գեներացիայից, ուրեմն փակեցին ատոմակայանները, փակեցին ածխով աշխատող կայանները, այս իրավիճակը բերեց նրան, որ Գերմանիան դարավ գերզգայուն ներկրվող գազի նկատմամբ եւ բավական լուրջ կախվածության մեջ ընկավ ռուսական գազային մատակարարներից, մանավանդ հյուսային ծովից գազային մատակարարումների թուլացման ֆոնին։ Ահա այս ամբողջ եվրոպա-ռուսական աշխարհաքաղաքականությունը պատտվում է այս կարծես թե պարզ բանալ իրավիճակի շուրջ եւ այժմ գիտեք, որ Գերմանիան ստիպված է ավելացնել իր ածխային գեներացիան, ինչը ձեր ասած կանաչ էներգետիկայի տեսանկյունից ուղղակի բարբարոսություն է, նույնը կատարվում է Լեհաստանում, նույնը կատարվում է Հնդկաստանում։ Այսինքն կոնսերվացված, կանգնեցված կայանները վերագործարկվում են։ Ածխային կայանները վերագործարկվում են Գերմանիայում, Լեհաստանում։ Լեհաստանը ամեն օր 5 միլիոն եվրո շտրաֆ պետք է տա իր վերագործակված ածխային ամենամեծ կարիերի վերագործարկման համար։ Կարճ ասած, ուզում եմ ասեմ, այս էներգետիկ ոլորտում չմտածված երկարաժամկետ հեռանկարում չհավասարակշռված որոշումները կարող են հանգեցնել լուրջ քաղաքական, աշխարհաքաղաքական եւ սոցիալական հետևանքների, ինչը եւ տեսնում ենք մեր բանում։ Ինչ վերաբերում է Հայաստանի դեպքում, կարծում եմ, որ Հայաստանը պետք է վերահաստատի իր դիրքորոշումը Ռուսաստանի հետ երկարաժամկետ գազամատակարարումների քաղաքականությանը, դա ձեռնտու է թե Հայաստանին, դա ձեռնտու է թե Ռուսաստանին, ընդ որում Հայաստանը պետք է պնդի եւ Ռուսաստանը կարծում եմ պատրաստ է դրան, որպեսզի այդ համագործակցությունը դիտարկվի ԵԱՏՄ միացյալ էներգետիկ շուկայի զարգացման տրամաբանությունում, այստեղ էլ կարծես թե կա փոխըմբռնում վիճելի հարց է, թե ինչպես պետք է արտացոլվի այսպես կոչված տրանսպորտային ծախսերը գազի գնի
գոյացման բանաձևում, բայց կարծում եմ այստեղ էլ կգտնվեն որոշակի լուծումները, ինչ վերաբերվում է կոնկրետ Հայաստանի համար նախատեսվող ռուսական գազի գնին, այստեղ իհարկե շնորհակալ գործ չէ կանխատեսումներ անել այդ ուղղությամբ ինֆորմացիա լիակատար բացառության պայմաններում, սահմանափակվեն միայն նրանով, որ երկու ռազմավարական գործընկեր պետությունների միջև էներգետիկ հարաբերությունները պետք է հիմնված լինեն փոխադարձ շահավետության աքսիոմայի վրա։ Եթե երկրները ռազմավարական գործընկերներ են, ապա դրանից պետք է բխի մնացած բոլորը եւ կարծում եմ դրանից պետք է բխի գազի գոյացման մեխանիզմները Հայաստանի համար, դրանք պետք է լինեն ավելի բարենապաստ, քան տարածաշրջանի այլ երկրների համար, որոնք չունեն ռազմավարական գործընկերային հարաբերություն Ռուսաստանի հետ։ Հավանականությունը ամեն դեպքում, որքան հասկանում ենք նաև պաշտոնյաների հայտարարություններից, մշուշոտ է այս պահին կբարձրանա թե ոչ, բայց հավանականությունը կարծես թե նրա կողմն է, որ հնարավոր է բարձրանա գազի գինը։ Ես կասեի այսպես, եւ եթե փոքր հավանականություն կա, որ կբարձրանա, սակայն բարձրացումը չի կրի քրիտիկական նշանակություն բոլոր դեպքերում։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Civilnet տաղավարում ես զրուցեցի Արամ Արջանյանի հետ։ Առողջ եղեք, կհանդիպենք։